2020 թվական նահանջ տարի ըստ սնահավատների դժբախտությունների եւ անհաջողությունների տարի։ Սակայն 2020 թվականը գերազանցեց անգամ ամենահորետեսների պատկերացումները՝ մարդկությանը նվիրելով համաճարակ, համաշխարհային կարանտին ու համաշխարհային տնտեսության կոլապս, որոնց գումարվեցին նաեւ ահաբեկչությունները, քաղաքական ճգնաժամերն ու պատերազմները։ Factortv-ին ամփոփ հայացք են դնել 2020 թվականին, առանձնացնելով աշխարհում տեղի ունեցած կարևորագույն իրադարձությունները։ Եվ այսպես Չինաստանում տեղի ունեցավ այն, ինչի արդյունքում փոխվեց ողջ երկիր մոլորակի բնակչության կյանքը, թերևս ոչ մեկ տարով։ Հունվարի սկզբին տեղեկություններ հայտնվեցին, որ չինական Ուհան քաղաքում մոլեգնում է նոր եւ անհասկանալի հիվանդություն, անցնում էին օրեր եւ կարանտինը գնալով ավելի սարսափելի էր դառնում։ Վարակվածները պարզապես ուշագնաց էին լինում փողոցներում, ինչից հետո քիմիական պաշտպանության համար նախատեսված համազգեստով մարդիկ նրանց տանում էին անհայտողությամբ։ Բավական արագ գիտնականները պարզեցին, որ այս ամենի պատճառը նոր տիպի կորոնավիրուսն է, որը ստացավ SARS-CoV-2 անվանումը, իսկ դրա հարուցած հիվանդությունն ու թոքաբորբը սկսեցին անվանել COVID-19։ Արդեն մարտի 11-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց երկիր մոլորակի վրա COVID-19-ի համաճարակի մասին։ Հաշված ամիսների ընթացքում աշխարհը մեկուսացավ երկրների մեծ մասում մարդիկ մինչ օրս զրկված են ճամփորդելու, ռեստորաններում ճաշելու, համերգների գնալու, որոշ դեպքերում նույնիսկ տները լքելու հնարավորությունից։ Ամբողջ աշխարհում կորոնավիրուսից այս պահի դրությամբ մահացել է ավելի քան 1.700.000 մարդ, վարակվել ավելի քան 79 միլիոնը։ Արդեն տարեվերջին համաճարակը հաղթահարելու հույսեր արթնացան։ Աշխարհի մի շարք խոշոր ընկերություններ կորոնավիրուսի դեմ իրենց պատվաստանյութերն են առաջարկում, ընդելով, որ դրանք կփրկեն մարդկությանը համաճարակից։ Կորոնավիրուսի դեմ պատվաստումներ են սկսել անել Չինաստանում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Մեծ Բրիտանիայում։ Պատմության մեջ երբևէ չտեսնված ու չլսված մեկ այլ պատկեր արձանագրվեց կորոնավիրուսի համաճարակի պատճառով, որը կաթվածահար արեց տնտեսությունն ու ավիահաղորդակցությունը ամբողջ աշխարհով մեկ։ 2020 թվականի ապրիլին ամերիկյան նավթիգինը հաշված ժամերի ընթացքում ռեկորդային շուրջ 300% անկում արձանագրեց։ Պատմության մեջ առաջին անգամ WTI նավթի 1 բարելը սկսեց վաճառվել -37 անգամ -40 դոլարով։ Այլ կերպ ասած, արտադրողները սկսեցին իրենք վճարել գնորդներին նավթը տանելու համար, մտավախություն ունենալով, որ պահուստարաններն այլևս չեն բավարարել։ Սրա հետ մեկտեղ արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումների համաձայն կորոնավիրուսի համաճարակը հանգեցնում է խոշորագույն համաշխարհային տնտեսական ճգնաժամի, որն աննախադեպ կլինի 1929-33 թվականների մեծ ճգնաժամից ի վեր։ Չնայած ամբողջ մարզաշխարհը սրտի տրոփյունով սպասում էր Տոկիոյում ամառային օլիմպիական խաղերին, սակայն կորոնավիրուսն այս հարցում էլ իր սև գործն արեց։ Միջազգային օլիմպիական կոմիտեն 2020 թվականի մարտի 24-ին հայտարարեց, որ Տոկիոյի ամառային օլիմպիական խաղերը, որոնք պետք է մեկնարկեին հուլիսի 24-ին, տեղափոխվել են 2021 թվականի ամառ։ Այս տարի քրիստոնյա աշխարհը զրկվեց իր գլխավոր սրբավայրերից մեկից՝ Ստամբուլի Սուրբ Սոֆիա տաճարից։ Հուլիսին Անկարայի քաղաքային խորհուրդը չեղարկեց 1934 թվականին Սուրբ Սոֆիան թանգարանի վերածելու մասին որոշումը, ինչից հետո Թուրքիայի նախագահը հրաման ստորագրեց տաճարը մզկիթի վերածելու մասին, և այնտեղ սկսեցին մահմեդական ծեսեր անցկացնել։ Այժմ քրիստոնեական տաճարում հնչում է մահմեդական։ Սակայն Էրդողանի վտանգավոր արկածները 2020 թվականին այսքանով չեն ավարտվում։ Եվրոպայի և ՆԱՏՕ-ի հետ տարաձայնություններից զատ Թուրքիան շարունակում է գերագրեսիվ արկածախնդիր քաղաքականությունը Սիրիայում, վարձկաններ, թուրք բարձրաստիճան զինվորականներ և ԱԹՍ-ներ է ուղարկում Ադրբեջան, մասնակցելու Արցախի դեմ սանձազերծված պատերազմին։ Սակայն Անկարային չի հաջողվում շրջանցել քաղաքակիրթ աշխարհի պատժամիջոցները։ ՆԱՏՕ-ի շրջանակում Անկարայի դաշնակից Վաշինգտոնը պատժամիջոցներ է սահմանում Թուրքիայի դեմ ռուսական արտադրության S-400 հակահրթիռային համակարգերի ձեռքբերման պատճառով։ Միաժամանակ Կիպրոսի բացառիկ տնտեսական գոտում և Հունաստանի ջրային տարածքներում իրականացվող հարատման աշխատանքները դադարեցնելու մասին բազմաթիվ զգուշացումներից հետո Եվրամիությունը ևս պատժամիջոցներ է կիրառում ընդդեմ Թուրքիայի։ Այս տարի պատժամիջոցներից չի խոսափում նաև Ռուսաստանը։ Ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի ինքնազգացողությունը կտրուկ վատանում է օգոստոսի 20-ին Տոմսկ-Մոսկվա չվերթն իրականացնող օթանավում, օթանավն արտակարգ վայրեջք է կատարում Օմսկում, և Նավալնիին տեղափոխում են տեղի շտապօգնության հիվանդանոց։ 2 օր անց Նավալնիի ընտանիքի համար պահանջով նրան տեղափոխում են Բեռլին։ Իսկ Գերմանիայի կառավարությունն ավելի ուշ հայտարարում է, որ Նավալնիին թունավորել են արգելված նավիչոկ տիպի նյութով, արդյունքում ոչ միայն երկարացվում են արդեն իսկ գործող պատժամիջոցներն ընդդեմ Ռուսաստանի, այլ նաև նոր պատժամիջոցներ են կիրառվում այն ռուսաստանցիների դեմ, որոնք ենթադրաբար կապ ունեն Նավալնիի թունավորման հետ։ Ռուս-ամերիկյան և ռուս-եվրոպական հարաբերությունների սրումը, սակայն, չի խանգարում Ռուսաստանին դիրքերն ամրապնդել Անդրկովկասում։ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի արդյունքում նոյեմբերի 9-ին Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի միջև հայտարարություն ստորագրվեց, որի կետերից մեկով ռուս խաղաղապահները մուտք գործեցին Լեռնային Ղարաբաղ։ Ընթացիկ տարում Ռուսաստանի նախագահ Պուտինը նաև ապահովագրեց իր անվտանգության երաշխիքները նաև պաշտոնավարումից հետո։ Այժմ երկրի նախնի ղեկավարին հնարավոր չէ ենթարկել քրեական հետապնդման կամ վարչական պատասխանատվության առարկների համար, որոնք վերջինը կատարել է իր ղեկավարման ժամանակաշրջանում։ Նախկին նախագահին չի կարելի նաև ձերբակալել, կալանավորել, խուզարկել, հարցաքննել կամ ստուգել, եթե գործը կապված է երկրի ղեկավարի պարտականությունների կատարման հետ։
Արնետի տարին այնքան էլ բարեհաջող չէր նաև Ռուսաստանի բարեկամ Բելարուսի համար։ Այստեղ օգոստոսի 9-ին տեղի ունեցած նախագահական ընտրությունները զանգվածային բողոքի ակցիաների առիթ դարձան, որոնք դեռևս շարունակվում են։ Երբ երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարեց նախագահական ընտրություններում Ալեքսանդր Լուկաշենկոյի հաղթանակի մասին, Մինսկում եւ երկրի մյուս քաղաքներում սկսվեցին զանգվածային բողոքի ցույցեր։ Անդիմադիր Սվետլանա Տիխանովսկայայի կողմնակիցների բողոքի ցույցեր նան նախադեպ դաժան եւ կոշտ կերպով ծրվում են երկրի ուժայինների կողմից։ Ցույցերի միայն առաջին 3 օրում ձերբակալվել է 6000 ցուցարար, 2-ը զոհվել։ Արդյունքում Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները պատժամիջոցներ են կիրառել ընդդեմ Բելարուս մի քանի գործիչների, այդ թվում Լուկաշենկոյի։ 2020 թվականը բարենպաստ չէր նաև մեր հարևան Իրանի և Միացյալ Նահանգների հարաբերությունների համար։ Հունվարի 3-ին ԱՄՆ հատուկ ծառայությունների կողմից Իրաքում սպանվեց Իրանցի գեներալ, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Կուդս ստորաբաժանման հրամանատար Ղասեմ Սոլեյմանին։ Մերձավոր արևելքում հատուկ օպերացիաների կազմակերպիչ լինելու համար Միացյալ Նահանգների կողմից Սոլեյմանին ընկալվում էր որպես ահաբեկիչ։ Իրանցի գեներալի սպանությունից հետո իրանցիները նրան նահատակ անվանեցին և երթվեցին անհապաղ վրեժ խնդիր լինել Վաշինգտոնից, չբացառելով անգամ ռազմական գործողությունների մեկնարկը։ Սպառնալիքները բավական արագ կյանքի կոչվեցին, բայց այդ հարվածներն այդքան էլ ԱՄՆ-ին չհասան։ Ուկրաինական Boeing ինքնաթիռը Թեհրանից Կիև թռիչք կատարելուց ընդամենը մի քանի րոպե անց կործանվում է։ Ինքնաթիռի բոլոր 176 ուղևորները զոհվում են։ Մի քանի օր անց Իրանը խոստովանում է, որ քաղաքացիական օթանավը շփոթել է ռազմական օթանավի հետ և պատահաբար հրթիռակոծել այն։ Արդյունքում Ուկրաինան ընդունում է Իրանի ներողությունը, սակայն չի հրաժարվում նաև փոխհատուցումից։ Իրանը Ուկրաինային միջազգային նորմերին համապատասխան փոխհատուցում կվճարի։ Միացյալ Նահանգների և Իրանի միջև, սակայն 2020 թվականին արճակատումն այսքանով չի ավարտվում։ Նոյեմբերի 27-ին Իրանի մայրաքաղաքից ոչ հեռու սպանվում է իրանցի հայտնի գիտնական միջուկային ֆիզիկոս Մոհսեն Ֆահրիզադեն։ Համաձայն որոշ տեղեկությունների, նրա սպանության հետևում կանգնած է իսրայելական Մոսադը, սակայն այդքան էլ պարզ չէ, իսրայելը սպանությունն իրագործել է Միացյալ Նահանգների թե սեփական նախաձեռնությամբ։ 2020 թվականը սահուն տարի չէր նաև Հարևան Վրաստանի համար։ Հոկտեմբերի 31-ին Վրաստանում տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների համաձայն վրացական երազանք հիշող կուսակցությունը, որը հիմնել և գլխավորում է գործարար Բիդինա Իվանիշվիլին, հավաքեց ձայների 48%-ը։ ԿՀ-ի այս հայտարարությունից հետո երկրի ընդդիմությունը սկսեց զանգվածային բողոքի ցույցեր, պահանջելով չեղարկել ընտրությունների արդյունքները։ 2020-ը ճգնաժամային էր նաև Միացյալ Նահանգների համար։ ԱՄՆ-ն դարձավ կորոնավիրուսով վարակվածների ամենամեծ թիվն ունեցող երկիրը, քանի որ այստեղ սկսվեցին զանգվածային բողոքի ցույցեր, որոնք պայմանավորված էին Սպիտակամորթ ոստիկանի կողմից Սևամորթի չափից դուրս կոշտ ձերբակալմամբ։ Սպիտակամորթ ոստիկան Դերեկ Շովինը աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդին 8 րոպե շարունակ ծունկը պարանոցին սեղմած պարկած է պահել ասֆալտին, ինչի արդյունքում չեմ կարողանում շնչել, ասելով՝ Սևամորթ քաղաքացին մահացել է։ Դեպքից հետո Միացյալ Նահանգները բոցավառվեց բողոքի ցույցերի և անկարգությունների ալիքով, որն ուղեկցում էր ոստիկանների հետ բախումներով, խանութների թալանով ու հուշարձանները ջարդու փշուր անելով, և այս ամենը չեմ կարողանում շնչել վանկարկումներով։ Այս իրադարձություններին հաջորդեցին երկրում նախագահական ընտրությունները։ Նոյեմբերի 3-ին ողջ աշխարհը կարծես սառել էր, հետևելով քվեարկության պաշտոնական օրվանից սկսված վակխանալիային՝ ողոքի ցույցեր, կրակոցների սպառնալիքներ, բախումներ ոստիկանների հետ։ Իսկ արդեն դեկտեմբերի 8-ին պարզվեց, Միացյալ Նահանգների նախագահ է ընտրվել դեմոկրատ Ջո Բայդենը, չնայած Թրամփը չի ընդունում վերջինի հաղթանակը։ Այս արտասովորտարում արտակարգ իրավիճակները չշրջանցեցին նաև Եվրոպան։ Հոկտեմբերի 16-ին Փարիզի արվարձաններից մեկում 18-ամյա չեչեն Աբդուլլահ Անզորովը գլխատեց քոլեջի ուսուցիչ Սամուել Պատիին Մուհամմեդ Մարկարեի ծաղրանկարը դասի ժամանակ ցույց տալու համար։ Դեպքից հետո Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խոստացավ պաշտպանել երկրում աշխարհիկ արժեքները արմատականներից և հայտարարեց, որ Իսլամը որպես կրոն ճգնաժամի մեջ է ամբողջ աշխարհում։ Արդյունքում Թուրքիայի իշխանությունները եկան պաշտպանելու մահմեդականներին, նրանք ամբողջ աշխարհում իսլամի կողմնակիցներին կոչ արեցին բոյկոտել ֆրանսիական ապրանքները։ Սրան հաջորդեցին Ֆրանսիայում ևս մի քանի ահաբեկչություններ։ Հոկտեմբերի 29-ին դանակով զինված Թունիսի Իբրահիմ Ալ-Ավիսավը հարձակվեց Նիսի գլխավոր եկեղեցու այցելուների վրա։ 3 մարտ սպանվեց, ընդ որում զոհերից 2-ի կոկորդը կտրված էր։ Նույն օրը հարձակումներ տեղի ունեցան Ավինյոնում և Փարիզում, ինչպես նաև Սաուդյան Ջիդայում, որտեղ ահաբեկիչը հարձակում գործեց Ֆրանսիայի հյուպատոսության պահակախմբի վրա։ Հոկտեմբերի 31-ին էլ անհայտ տղամարդը կրակ բացեց Լիոնի հունական եկեղեցու 52-ամյա քահանայի վրա։ Ֆրանսիայից հետո ահաբեկչություն տեղի ունեցավ նաև Ավստրիայում։ Նոյեմբերի 2-ին ալբանական արմատներով 20-ամյա Կուիտիմ Ֆեյզուլայը հավատարմության երթում տալով Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորմանը դուրս եկավ Վիեննայի փողոցներ ու սկսեց կրակել մարդկանց վրա։ Արդյունքում 4 մարդ մահացավ, ավելի քան 20-ը վիրավորվեց։ 2020 թվականը պատմության մեջ կհիշվի նաև մեկ այլ աննախադեպ աղետով։ Ամռան վերջին օրերին սովորական ամփոփությունը Լիբանանում հանգեցրեց խոշորագույն ողբերգության։ Օգոստոսի 4-ին մայրաքաղաք Բեյրութի նավահանգստի պահեստում բռնկված հրդեհին աննախադեպ հզոր պայթյուն հետևեց։
Պայթյունի ալիքը ավերեց Բեյրութի կեսը, ավելի քան 200 մարդ զոհվեց, 7000-ից ավելին վիրավորվեց։ Իշխանությունների տվյալներով վնասի չափը կազմեց 15 միլիարդ դոլար, 300 000 մարդ մնաց անտուն։ Կարելի է փաստել, որ նորագույն պատմության մեջ առաջին անգամ 2020 թվականը ՏՀ ճանակընկալներ մատուցեց գրեթե բոլորին, ոմանց համար ճակատագրական եղավ COVID-19, ոմանց համար պատերազմն ու ահաբեկչությունները, ոմանց համար էլ պատժամիջոցները։